Իգլատեսակի հերթիրի արագությունը 570 մետր վայրկյանում է։ Տեսանյութից հեշտ է որոշել, որ հերթիրը մինչև ուղաթիրին հասնելը թռրել է 3 վայրկյանից ավելի։ Այսինքն հաշտարել է շուրջ 2 կիլոմետր տարածություն։ Եթե հաշվի առնենք, որ ուղաթիրը թռրել է ադրբեջանական դիրքին հակառակ ուղեգծով, ապա հերթիրի թռիչքի ժամանակին կարելի է առնվազն ևս 1 վայրկյան գումարել։ Արցախի հանրապետության եւ ադրբեջանի սահմանապահ դիրքերի միջեւ հերավորությունը բոլոր հատվածներում ավելի մոտ է Կանմեշված տարածությունը, ինչը հաստատում է, որ ուղաթիրները թռրել են հայկական տարածքով։ Հրթիրը ուղաթիրին հարվածում է տեսանյութի 33-րդ վայրկյանին, ուղաթիրն ընկնում եւ պայթում է 35-րդ վայրկյանին։ Միջնդար պատմուից զայնը ոչ թե տեսանյութի ավարտը, 41-րդ վայրկյանը լսելի չէ։ Հայտնի է, որ Օթում Զայնի արագությունը 331 մետր վայրկյանում է, այսինքն 6-ից 8 վայրկյանում պատիսյունի զայը չի հասնել հաղթարել, ոչ թե տեսանյութի նկարանոցը անցած 1990-ից 2650 մետր տարածությունը։ Ինչն առերկելի ապացույց է, որ ուղղաթիրները թրջում էին Արցախի Հանրապետության տարածքով։ Արկադի Գրիգորյան, Ժամլերատ Վական